հուստով հարաբերություն ենք ունեցել, կարող ենք հղիանալ։ Մալաջեց։ Կուսաթավանցից վերականգնելուց հետո կտակ սերտիֆիկատ, ծմա։ Համ ուզում ա կույս մնա, համ հաճույք ստանա։ Չեմ զննում, չեմ կարում։ Շենքի բակի տատիկները ձեր կոնկուրենտներ են։ Մենք վերջի շաբաթը Yahoo-ել ենք գցել։ Իմ տղեն պրոբլեմ չունի։ Ախպեր չի կարեմ, կինը կույս չլինի։ Ամոթ ապուր կորցրել եք։ Տղամարդի գայս են, ասում են ձվարանը ցավում ա, դգիտության արդյունք ա։ Դա պետք ա դրոշակ սարքել։ Մեղր ուտենք, պոպոկ ուտենք, չգիտեմ, պոպոկի ծառը թփերով ուտենք։ Դուք մեր երեխաներին դպրոցներում պիտի այլասերեք։ Կելատուն ասում է ինչ-որ մեկ իմ դեմ կանգնած ձեռնաշարության պես բաղում։ Ինչի ենք ես քան լացելու վիճակում։ Չենք ցանկանում կրթվել։ Բարի երեկո, սա Wine Talks-ն է, ես Մարինա Գրեգն եմ։ Այստեղ նստում ենք ազատ, խմում ենք գինի և անկեղծ խոսում այն թեմաներից, ինչի մասին հաճախ լռում են։ Մինչև դուք հարմար կտեղավորվեք և կվերցնեք ձեր գինու բաժակը, առաջարկում եմ բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, որպեսզի ոչ մի հետաքրքիր զրույց բաց չթողնեք։ Ի դեպ, այսօր կրում եմ հայկական արտադրության թրենդային ու ոճային Սիր Քոչար բրենդի հագուստը։ Շնորհակալություն եմ հայտնում գործընկերոջս, իսկ մենք սկսում ենք։ Ոմանք աշխարհ են գալիս լույս սփռելու եւ այդ լույսը ամբողջ աշխարհով տարածելու համար։ Այսպես է իր այցելուներից մեկը բժշկին նկարագրում YouTube-ում եւ իր պատվին անգամ տեսանյութ է հրապարակել ու անվանել ամենապոզիտիվ բժիշկը։ Դիմավորեք բժիշկ սեքսոլոգ Անդրոնիս Ղարիբյան։ Ողջույն։ Բարի գալուստ։ Ուրախ եմ մեր ծանոթության համար։ Անդրոնիս, փնտրելով ձեր անունը YouTube-ում, այդքան շատ բան չգտա, բայց այդ տեսանյութը գտնելուց հետո մի պա ինձ թվաց, թե բժիշկը ինքն իր մասին ամենապոզիտիվ բժիշկը նման տեսանյութ է հրապարակել։ Ամենայն անկեղծությամբ տեսանյութի մասին առաջին անգամ եմ իմանում ձեզանից, առանձնապես երբևէ չեմ փնտրել իմ անունը YouTube-ում, որովհետև հաղորդման հյուր գրեթե չեմ գնում, սա երևի իմ կյանքում երկրորդ հաղորդումն է, որ եկել եմ, ու նույնը նաև հեռուստաալիքներով գրեթե բոլոր հրավերներին չեմ մասնակցում, հետևաբար չեմ կարծում, որ իմ մասին ինչ-որ հոլովակներ կլինեն YouTube-ում, բայց դե բայց կան, ես այնքան ուրախացա, որ տեսա, ասում եմ մալաջեց, փաստորեն այցելուները կարողանում են նման ֆիդբեք տալ։ Անպայման, բայց այն, որ դուք ամենապոզիտիվ բժիշկն եք, կփաստեն շատ-շատերը, այն մարդիկ, ովքեր սոցիալական ցանցերում ակտիվ են, որովհետև շատերի մոտ այդ կարծրատիպը կա, եթե բժիշկա, ինքը անպայման պետքա լինի սպիտակ խալաթով, ջղային, անհասկանալի ռուսերենով ինչ-որ բաներ գրի, բայց ձեր պարագայում այդ կարծրատիպը կոտրված է։ Ես բազմիցս կապված ռուսերենի հետ կարծում եմ, որ իհարկե ինչքան լեզուներ մենք խոսենք, այնքան լավ, բայց ես դեմ եմ, երբ որ հայ բժիշկները գրում են ռուսերենով ու առասարակ խոսում են ռուսերեն։ Անդրոնիս, հետևելով ձեզ սոցիալական ցանցերում, ես տեսնում եմ, թե որքան մարդիկ են ձեզ դիմում խնդրանքով, իրենց խնդրի լուծման համար։ Իհարկե կան այսպես adekvat մեկնաբանություններ, հարցեր, բայց աչքիցս չի վրիպել այն աբսուրդ հարցերի շարքը, որ գրում են ու դուք էլ համբերատար պատասխանում եք այդ հարցերին։ Եթե բաժանենք կատեգորիաների, ամենաշատը ի՞նչ տիպի աբսուրդ հարցեր են գրում։ Ամենաշատը հիմնականում հարցեր են գրում կապված հղիանալու հետ։ Օրինակ, եմ աչք գիտեմ, հագուստով հարաբերություն ենք ունեցել, կարող ենք հղիանալ, որովհետև այնքան շատ է աբսուրդ ինֆորմացիան համացանցում, ու բժիշկները երբեմն շոու անելու կապակցությամբ շատ անիմաստ ինֆորմացիա են նաև տալիս, ու նաև տարբեր բլոգերներ, ու այդ հարցերը շատ շատ աչքի դեմ, հագուստով ենք հարաբերություն ունեցել, կարող ենք հղիանալ, կամ սերնաժայթքում ավարտվել, ասենք, մարմնիս այլ հատվածում, կարող է արդյոք ծորալ հասնել հեշտոց, հետո այստեղից ներծծվել, գնալ խորքերը եւ լինի հղիություն, ասենք, լիք-լիք աբսուրդ հարցեր, կամ չգիտեմ, կուսաթաղանթի հետ կապված դե իհարկե ամենա-ամենա աբսուրդ հարցը։ Ո՞նց անեմ կույս մնամ։ Ո՞նց անեմ կույս մնամ, ո՞նց անեմ համ ունենամ վագինալ հարաբերությունում, համ կույս մնամ, իսկ արդյոք կուսաթաղանթը նորից կվերականգնվի, թե չի վերականգնվի, որովհետև ասենք ուսազրկվել եմ 16 տարեկանում։ Այսինքն ժողովրդական խոսքն է, որ համ ուզում ա կույս մնա, համ հաճույք ստանա։ Դե մոտավորապես է։ Այդ թեման էլ վերջի շրջանում որոշեցի, որ անտես եմ կուսաթաղանթի թեման, ու հիմա այդ հարցերին բացարձակապես չեմ պատասխանում, մոտավորապես երևի կլինի մի կես տարի, որ հարց են գրում կուսաթաղանթի, ասում եմ, չեմ զննում, չեմ կարում, ախտորոշում չեմ տալիս, կամ գանք մի հատ բան տվեք, թուղթ գրեք, տվեք, որ մեր կուսաթաղանթը, չգիտեմ, որ պայմաններով է։ Ոստ, լուրջ եք ասում, կան հիմա նման մարդիկ։ Այս վերջից մի շատ կարևոր զավեշ տալի դեպք, ասում է, կուսաթաղանթը վերականգնելուց հետո կտակ սերտիֆիկատ, ծմա։
Ի նկատի ունեմ, որ ներկայացվի ըստ պահանջի, զմտքովս անցնում է, որ տրվում է ցպահանջ, հա? Որ ցմա սերտիֆիկատը, այդ անեցքի նման բան ասենք, ուսադաղանդի ցմա սերտիֆիկատը որն է։ Բայց ամեն դեպքում հա շատ-շատ են, շատ-շատ աբսուրդ հարցեր շատ են։ Լավ, չեմ ժողովուրդ։ Սերտիֆիկատ, որակի մասին վկայություն։ Ինչքանով էլ որ փակել եք այդ կուսության հետ կապված թեման, ինչի՞ է դա այդքան շատ մեր երկրում արծարծվում, հանվում էսպես վերև, մնում վերևում, որպես սրբություն պրոպագանդվում։ Տեսեք, չեմ կարող ասեմ, որ ամեն ինչ կրթության որակի բացակայությունից է ու այսպես է կուսաթաղանթը որպես ապրանքագին, ապրանքապիտական ներկայացվում, որովհետև դրանց հետո այդ ձև լիքը էլի կոմենտների շարքը սկսվի, ասենք չգիտեմ, բժիշկը գնացել է, եթերում քարոզում է, որ բոլորը չլինեն կույս եւ այլն, բայց նպատակը հետեւյալն է, ես միշտ կարծում եմ, եթե հետեւյալ զույգերը իրար հետ ցանկանում են ապրել եւ ունենալ սեռական հարաբերություն, ապա պետք է ունենալ։ Մենք այսօր ունենք նաեւ մեկ այլ շատ տարածված երևույթ, երբ որ մարդիկ ամեն ինչ անում են պահպանել կուսաթաղանթը, բայց այս ընթացքում զբաղվում են այլ դրանքային սեռական կապերով եւ ասենք մարդ կարա ունենա մոտավորապես սեռական կյանքի 10 տարվա փորձ, բայց լինի կույս։ Եվ առհասարակ կուսաթաղանթի վերականգնումը մենք գիտենք շատ-շատ հեշտ բան է ու ցանկացած կին անգամ 5 անգամ ծննդաբերած կարող է որպես կույս նորից ամուսնանալ։ Հետևաբար կուսաթաղանթի եզև արկայությունը եւ բացակայությունը կարծում եմ ուշադրության արժանի չի։ Ինչ վերաբերվում է որ կուսաթաղանթով պայմանավորված կարծիք կազմելը, դա կարծում եմ իհարկե տեղիտության արդյունք է։ Եթե տվյալ կինը ամուսնանում է adekvat տղամարդու հետ, կարիք չկա որ նա վերականգնի իր կուսաթաղանթը։ Հիմնականում կամուսնան կվերականգնի կուսաթաղանթային կինը, որ ամուսնանում է, այսպես ասած, բավականին քարթ ու ստանդարտավորված տղամարդու հետ, ու այդ տղամարդը իրականում բավականին լուրջ թեմա կսարքի։ Այսինքն հիմնականում կուսաթաղանթ վերականգնած աղջիկները ամուսնանում են մի փոքր ոչ adekvat, քյարթու, որ ախպեր չի կարեմ կինը կույս չլինի, հա, այդ մասայի հետ։ Բայց եթե մեկ-մեկ բան կա, որ ասենք, չգիտեմ, առաջին ամուսնական գիշերը կինը որոշում ամուսնուն, ասենք, օրալ սեքս մատուցի, ասում են՝ «Բա դու այդ որտեղից գիտեիր, որ այդ որտեղից է սովորել, որ» ու այդ դառնում, ասենք, լուրջ սկանդալի բաժանության արդյունք էլի։ Շատերի համար կուսաթաղանթ, մնացածի համար է հույսաթաղանթ էլի։ Հույսաթաղանթ, վերջի թաղանթը, հա, վերջի հույսը։ Ավելի շատ on-line են դիմում խնդրի լուծման հարցով, թե գալիս են, ինչու եմ հարցնում, որովհետև թվում է, թե եթե սեքսոլոգի մոտ գալիս են, մեր հասարակության մեջ այդ ամոթը հաշվի առնելով պիտի ամաչեն գան, բժիշկը հանկարծ չտեսնի, թե իրենք ինչ հարցով են դիմում։ Երևի թե մտածում եմ on-line ավելի հեշտ են գրում իրենց հարցը։ Այսինքն հաղորդման ոնց որ առաջին հատվածում մենք խոսեցինք այն նեգատիվ կոմենտների բանի մասին, բայց մենք նաև ունենք շատ մեծ առաջընթաց մեր ոլորտում։ Մեկը իմ մասնագիտական ոլորտում ունենք շատ-շատ մեծ առաջընթաց։ Այսինքն, եթե մի 10 տարի առաջ շատերը ցանկանում էին չերևալ հիվանդանոցում, առավելվս սպասեն սեքսոլոգի սենյակի մոտ, այսօր այդ ամեն ինչը շատ ակտիվ փոխվում է ու դա նաև իշնորիվ շատ բժիշկների, այսպես ասած, ինֆորմացիա տրամադրելու արդյունքում մենք ունենք որոշակի փոփոխություններ, այսինքն մարդիկ հասկանում են, որ սեքսոլոգի դիմելը գրեթե նույնն է, ինչ որ ասենք դիմել սրտաբանի, թոքաբանի, ստամոքսային մասնագետի, եւ սեռական ֆունկցիան իրականում բավականին արժեվորվել է մեր հասարակությունում։ Այսինքն շատ հանգիստ զանգում են, ժամ են պայմանավորվում անկախ սեռից, անկախ տարիքից, անգամ շատ-շատ ուրախանում են, որ ասենք դիմում են 70 տարեկան, ասենք ամուսնական զույգեր, վերջին շրջանում էլի կրկին բավականին ակտիվ տարածված բան է։ Չգիտեմ, դիմում են երիտասարդ աղջիկներ ուղղակի պրոֆիլակտիկ զննման համար, չնայած որ սեռական կյանքի անգամ չունեն, հա, իսկ ընտղաները սկսում են հաճախ հետազոտվել, եթե ժամանակին միշտ ասում էին, չէ, հետազոտում եմ, ինչ անեմ, ես գիտեմ, ում հետ եմ հարաբերություն ունենում, բան հաստատ մաքուր եւ այլն եւ այլն, այսօր ուղղակի արդեն իրենք ունեն որոշակի պլան, 6 ամիսը մեկ միշտ այցելում են հետազոտման եւ այլն եւ այլն։ Իհարկե կան դեպքեր, երբ որ մարդիկ շատ-շատ կաղապարված են եւ անգամ այն սպասելուց ես տեսնում եմ, հա, իրանք էլ մի քիչ ամաչ շատ չեն ուզում, որ կամ զանգում ասում են, կարա կնեն ժամ գրեք, որ հանկարծ այդ ժամին կլինի կամ արջ լինի, բայց պացիենտների մոտավորապես 90%-ը շատ հստակ գիտի, թե ինչ ա ուզում, ինչի համար դիմում բժշկի։ Ես ավելի շատ աշխատում եմ սեռական խանգարումների այն հատվածով, որ ունի հոգեցին բնույթ։
Կարող ունենա նաև օրգանական, բայց հիմնական գերակշռող մասը հոգեծինն է։ Անդրոնիս, շատ հաճախ սեքսոլոգը որպես մասնագիտություն մարդկանց մոտ տարբեր ձև է ընկալվում, ոմանք ընդհանրապես չգիտեն, թե սեքսոլոգի ֆունկցիան որն է։ Սեքսոլոգը մասնագետ է, որ զբաղվում է կանանց տղամարդկանց սեռական առողջությամբ։ Կլինեն սեռական տարաբնույթ խնդիրներ, ինչպիսին են էրեկցիայի խանգարումը, սերնաժայթման խանգարումները, որոնք կրկին բավականին տարածված են, օրգազմի հետ կապված խանգարումը, սեռական ցանկության հետ կապված խանգարումները, կանանց ցավային խանգարումները, որոնք պայմանավորված չեն լինի գինեկոլոգիական կամ օրգանական գործոններով։ Շենքի բակի տատիկները ձեր կոնկուրենտներն են, ովքեր ասում են, որ մի հատ երեխա ունենաս, այդ ցավերը կանցնի։ Հա, բնականաբար, հա, որովհետև փորձուցից է տվել, որ մեկ երեխա ունեցած ցավերը ուժեղանում է։ Շատ-շատ կան, այդ տատիների քաշվածները շատ-շատ են։ Եթե օրինակ 1-ից 10 բալային համակարգով փորձեք գնահատել այսօր մեր հասարակության սեռական կրթվածությունը, որտեղ ենք։ Կարծում եմ առաջընթաց կա, եթե համեմատական անցկացնեմ, թերևս մի 5 տարի առաջ միգուցե մոտ 4 միավորի սահմաններում, այսօր մոտ մի 6։ Առաջընթաց միանշանակ կա, ինչքան էլ որ ասեն առաջընթաց չկա, չգիտեմ, հասարակությունը ավելի դեգրադանում է եւ այլն, տենց բան չկա, որովհետեւ երիտասարդները շատ ակտիվ դիմում են, հարցնում են, ունեն ինֆորմացիա ստանալու ադեկվատ ճանապարհներ, նույն այդ համացանցը շատ-շատ օգնում է։ Օրինակ, երբ որ ես հիշում եմ իմ 13-14 տարեկան ժամանակ, ես ունեի որոշակի հարցեր կապված սեռականության հետ, եւ չկար ինչ-որ մեկը, ում կարող էի դիմել այդ մասին հարցով, թեկուզ թե օնլայն տարբերակով։ Որ տարիքից է նորմալ սեռական կյանքով զբաղվելը, ապրելը։ Միանշանակ սեռահասունացում ավարտելուց հետո ըստ օրենքի 16+ տարեկան, եւ դա ունի բավականին լուրջ հիմք։ Ես չեմ խրախուսում 13-14 տարեկանում սեռական հարաբերություն ունենալ առհասարակ, որովհետեւ տվյալ տարիքում շատ մեծ է սեռական բռնության ենթարկվելու հավանականությունը, անպաշտպան կապեր ունենալու հավանականությունը, որի արդյունքում մենք ցավոք սրտի ունենք, ասենք 14-15 տարեկան միավ դրական սիֆիլիս ունեցող պատանիներ եւ այլն։ Հետեւաբար մեր հիմնական նպատակը պետք է լինի այն, որ սեռական հարաբերության մեջ մարդիկ մտնեն իրենց ցանկությամբ եւ գիտակցությամբ։ Եվ այս մի հատ բան կա, չէ՞, ժամանակին քերիների, հոպարների գլխավորությամբ տղա երեխաների 13-14 տարեկան տանել, որպեսզի ունենան աչքերը բացել։ Այս պարագա մենք ունենում ենք դեպքեր, երբ որ աչքերը բացելու փոխարեն աչքերը հավերժ փակվում էր։ Այսինքն տվյալ 13 տարեկան երեխան պատրաստ չէր ունենալ հարաբերություն 50 տարեկան, ասենք մոտավորապես 30 տարվա սեռական փորձ ունեցող ինչ որ մեկի հետ, ասում եմ, արիստել բան։ Այդ հիասթափությունը այնքան մեծալին, հա, առաջին անգամ էրեկցիա չէ լինում եւ ասենք ակաղապարվել ու մինչեւ 30 տարեկան այլևս ոչ մի տիպի սեռական հարաբերություն չի։ Այս ճայրուկ խնդիրը։ Կան շատ զույգեր, ամուսնական, ովքեր օրինակ տարիներով երեխա չեն ունենում եւ միանգամից խնդիրը բարձվում է առաջին հերթին կնոջ վրա մեր հասարակության մեջ։ Ինչու՞, որովհետեւ տղամարդկանց մայրերը առաջին հերթին ասում են՝ իմ տղեն պրոբլեմ չունի, խնդիրը քո մեջը։ Ու այսպես առաջինը բրդում են, որ այդ աղջիկը գնա տարատեսակ անալիզներ, հետազոտություններ։ Այդ տղամարդու մայրն էլա, չէ՞ կին։ Այո, բայց դե ինքը մոռանում է, որ ինքն էլ է եղել այդ տարիքում եւ այլն եւ այլն։ Ուզում եմ հասկանալ սեքսոլոգի դիմելու հարցում, երբ կա խնդիր եւ պետք է զույգերը դիմեն միասին, ավելի շատ կանայք են դիմում, թե ավելի շատ տղամարդիկ։ Արդյոք տղամարդկանց մոտ դեռ այդ խնդիրը կա, այդ կոմպլեքսը, որ ոնց, ես գիտես ինչ լավ տղա եմ, ես պրոբլեմ չունեմ։ Տեսեք, վերջին շրջանում կրկին դիմելիությունը տղամարդկանց սարսափելի աճել է, այսինքն տղամարդիկ մի անգամ հետազոտում են ոչ թե ամուսնանալը որպես կանոն, եւ հետագայում հղիություն պլանավորելուց առաջ, երբ որ հղիություն չի ունենում, նաև այդ ժամանակի նկատմամբ դիմելիությունը բավականին փոխվել է։ Իհարկե կլինեն որոշակի գյուղերում այդ կարծրատիպային մտածելակերպը, որ անպտղությունը միայն կնոջով պայմանավորված է, բան, բայց ամեն դեպքում տենց հիմնականում դիմում են արդեն վերջին տարիներում։ Ու կան իհարկե մարդիկ, որ դիմում են բժշկի, եւ նույնն է իրանց համար, այդ բժշկի դիմելը առանձնապես նշանակություն չունի, ձեռքի հետ ալտերնատիվ լիքը մեթոդներ, մի պատմություն պատմեմ, ունեի անպտղություն ունեցող զույգ մոտավորապես 7 տարվա, ձե բավականին վատ անալիզներով տանջվեցի 4 ամիս, 5 ամիս, սպասում եմ, որ սա հղիություն կլինի, շատ-շատ կուրախանամ, ու հղիությունն եկավ, եղավ, հաստատվեց, եկան բավականին
ուրախ սկզբից ասում եմ այս ընթացքում ճիշտն ասած մենք վերջի շաբաթը Yahoo-ն ենք գցել, ասում եմ։ Հիմա ես չգիտեմ այդ ձեր բուժացի արդյունքն է, թե դա։ Այդ ներշնչանքը։ Ասի իհարկե Yahoo-ն է։ Ես բավական կապ չեմ։ Ես բացարձակ կապ չունեմ, իհարկե Yahoo-ն է։ Ինչ անենք, որպեսզի ասենք էրեկցիան լավանա։ Մեղր ուտենք, պոպոկ ուտենք, չգիտեմ, պոպոկի ծառը թփերով ուտենք, ինչ անենք։ Ես միշտ ասում եմ, որ առողջ ապրելակերպը շատ լավ բան է, բայց եթե դուք ունեք արդեն իսկ արտահայտված սեռական խնդիր, միակ բուժման տարբերակը համապատասխան մասնագետին դիմելն է։ Ինչի ենք այսքան լացելու վիճակում։ Որովհետև չենք ցանկանում կրթվել։ Չենք ցանկանում։ Ավելի նույն TikTok-ից ենք չէ խոսում։ Ինչքան հեշտ է բացել մի հատ fake edge եւ բոլորին կֆուրգրել։ Հայհոյանքներ։ Ծայրը չերևացող է։ Ես ձեզ երաշխավորում եմ այս հաղորդման մեկնաբանություններում մեծամասնությունը բացասական կոմենտներ են դինելու YouTube-ում, բայց ասեմ, այդ մարդիկ երկու անգամ են ամեն մեկը նայելու այս հաղորդումը, որովհետև ինչքան էլ որ գրում են վատ բաներ, ամեն դեպքում իրենք այնքան հետաքրքրված են, որ եթե միտեղ հնչում է սեռական հարաբերություն, սեքս բառը, միանգամից բոլորը հետաքրքրությունը մեծանում է։ Գույնի փաթեթ, այդ նեգատիվ կոմենտ գրողները, երբ որ խոսում ենք սեռական առողջությունից, իրանք կոմենտ են գրում փաթեթով։ Սորոս, ԼԳԲՏ, հայու գենի աղավաղում, հայու սուրբարգանդի չորացում, հալասերում տարածել։ Ինչը իրանք ինչ գրում են, գրում են այդ կոնտենտի շրջանակում, այսինքն, չգիտեմ, ձեր նպատակն է հայ գենը վերացնել, այլ ասեռում տարածել եւ այլն եւ այլն։ Գինին վերջացել է, որ խնդրեմ կավելացնեք, շարունակենք։ Անդրանիս, հայ հասարակության շրջանում ես մոտ ավելի սեռական կրթվածության առումով ավելի անկիրթ են կանայք, թե տղամարդիկ։ Հավասարապես այս առումով շատ կան, որ ամեն ինչ բարդում են տղամարդկանց վրա, որ տղամարդը դգետ էր, գաղափար չուներ այս ամենի մասին, բայց կանայք էլ պակաս չեն, ուղղակի սիրում են ամեն ինչ բարդել տղամարդկանց վրա։ Նույն երբ որ մենք խոսում ենք բռնությունից կամ չգիտեմ սիստեմատիկ բուլինգներից, պարզվում է, որ միայն տղամարդիկ են գելու գազան, բայց իրականում տենց չի։ Եթե լավ գցենք ֆիզիկական բռնությունը, ավելի շատ իրականացնում են տղամարդիկ, ապա հոգեբանական, տնտեսական, ֆինանսական բռնության մեծամասնությամբ ենթարկվում է հակառակը։ Հա, բայց շատ հաճախ, երբ որ լսում ենք, օրինակ, որ բռնաբարություն է տեղի ունեցել, ես միշտ կարդում եմ մեկնաբանություններ, ինչ են գրում, ինձ շատ հետաքրքիր է միշտ մարդիկ ինչ են գրում, ու հիմնականում կանայք գրում են, որ աղջիկ ջան, եթե տոն չտայր, ինքը քեզ չէր բռնաբարի, մի բան արել ես։ Բաց ես հագնվել, չգիտեմ, աչքով ես տվել։ Ոնց է ստացվում, որ մեր հասարակության մեջ միշտ սեռական հարաբերությունների առումով կանայք են կանանց, միշտ գամում անարգանքի սյունին, միշտ դու ես մեղավոր, փոխանակ մեկը մյուսին սատարեն։ Դրանք հիմնականում են կանայք են, ովքեր իրենց չեն հարգում, իրենք իրենց չեն հարգում, եւ կանանց դերը հենց ի սկզբանե իրենց միջոցով նսեմացնում են, նվաստացնում են, նույն այդ հարսկիսուր հարաբերություններում, որ սկեսուրը ասում է՝ դու պետք է ես անես, այն անես, դու պետք է սաղորը աման լվաս, գլուխը չբարձրացնես եւ այլն, որ ասում ես՝ բախի, ասում մեր ժամանակ էլ մեզ են տենց արել։ Այս վերջերս մի վիդեո է տարածվել համացանցում, որտեղ լրագրողը մեր քաղաքացիներին հարցնում է, արդյոք գիտեք թե ինչ է սեքսիզմը։ Վստահ եմ այդ վիդեոն տեսել եք, ու այնտեղ մի գյումրեցի կին պտտվում է լրագրողին, ասում է՝ «Ի՞նչ, աղջիկ ջան, մենք Գյումրից ենք, մեզ մոտ նման բաներ չկան»։ Հիմա ուզում եմ հասկանալ, Հայաստանում սեքս բառը չի օգտագործվում։ Օգտագործվում է, բայց մարդիկ չեն ցանկանում լսել շատ բան կապված սեքսի մասին։ Եվ էլ եմ ասում, որտեղ որ լսում են սեքս բառը, հիմնականում ասոցացնում են, որ դա այլասերման քարոզի հետ կապ ունի եւ այլն։ Եվ մեկ-մեկ էլ եծել մեկը ասաց, որ ինչ սեքս, ինչ բան է սկալքի, լավ կլինի, որ կանայք է սեքսով չզբաղվեն, ինչ որ շատ էր արդեն խորացել։ Էլի եծել խոսակցություն գնաց ու մեկ ասաց, դու գիտես, որ դու էլ սեքսի արդյունք ես, այսինքն քո մայրը բան հողաթափիկ ինֆուզորիան չէր, որ մեջտեղից կիսվեր ու դու ի հայտ գայր, էլի, կամ պոլիփիդրան չէր, ասենք բողբոջեր ու դու ծնվեիր, դու էլ ես նորմալ սեռական հարաբերության արդյունք։ Հետևաբար սեռական կյանքի եւ սեռական հարաբերություններին պետք է բավականին մեծ հարգանքով մոտենալ։ Տվյալ հասարակությունում եթե մենք ուզում ենք սեռական դաստիարակություն ներդնենք, շատ կարեւոր է, որ տվյալ
երկրի սոցիալ-մշակութային նորմատիվների հետ քիչ թե շատ հաշվի նստենք։ Մենք չենք կարող ամերիկյան ուղեցույցները 3 տարեկանից սկսած վերցնենք, թարգմանենք եւ ներդնենք հայկական դպրոցներում։ Երբ որ խոսակցություն գնաց այն մասին, որ դպրոցներում հնարավոր է երեխաներին սովորեցնել սեռական դաստիարակություն, մեր հասարակությունը, մեծամասնությունը բունտ կարելի ասել արեց, որ թողեք մեր երեխաներին մենք դաստիարակենք, ինչ սեռական կրթության մասին է խոսքը, այսինքն ինչ դուք մեր երեխաներին դպրոցներում պիտի այլասերեք։ Քանի չկան նորմալ ձևավորված կրթական համակարգ կապված սեռական դաստիարակության, այսինքն չկան համապատասխան մասնագետները, առարկայի դասավանդում իհարկե որոշակի վտանգներ կարող են ներկայացնել։ Կան մարդիկ, ովքեր որ ուզում են խոսել սեռական դաստիարակությունից, բայց ինքը չունեն համապատասխան որակավորում։ Դա երևի սեքսոլոգները պիտի հրավիրեն։ Սեքսոլոգները շատ քիչ են, իրենք չեն կարող դպրոցներում դասընթացներ իրականացնել։ Հետո աշխատող բժիշկը ոչ մեկ չի գնա դպրոցում 5 ժամ անցկացնի։ Չէ, կլինեն որոշակի կուրսեր, որի արդյունքում օրինակ դպրոցի հոգեբանները կվերապատրաստվեն եւ այլն եւ այլն։ Եթե այդ ամենի չիրականացվի բավականին լավ մակարդակով, բնականաբար դա կլինի իրականում շատ մեծ փրկության նման մի բան, երբ որ կունենան շատ կարևոր ինֆորմացիա սեռական դաստիարակության մարդու անատոմիայի ամենատարական, այսպես ասած, դրսևորումների մասին, հա, որովհետև մենք ունենք երբեմն 20-30 տարեկան կանայք տղամարդիկ, ովքեր են ամենատարական ինֆորմացիան չեն տիրապետում, որոնք իրենք պետք է ասեմ սովորածին 8-րդ դասանում, 9-րդ դասանում, ու բժիշկները երբեմն չգիտեն, թե որ կետից պետք է սկսի բացատրելը։ Ավելի լավ է անցնել սեռական դաստիարակություն, թե այն, որ մենք ես հիշում եմ 8-րդ դասարանում, երբ որ անատոմիայի կենսաբանությունից հասանք մարդու անատոմիա եւ այդտեղ սեռական օրգաններն էին, մենք թռանք այդ դասը։ Բոլորս ծիծաղում ենք, թե ասենք։ Ես անգամ կարամ ասեմ էջերը, արական սեռական օրգանները տեղակայված էին 161-րդ էջում, իրականը 162։ Առհասարակ որ տարիքից է ճիշտ երեխային կրթել սեռական դաստիարակ։ Տեսեք, երեխային կրթել ազդ սեռական դաստիարակության նորմատիվներ որպես կանոն գոյություն չունեն։ Երեխայի սեռական դաստիարակությունը, ոչ սեռական դաստիարակությունը ընդհանուր դաստիարակության անբաժանելի մասն է։ Ու երեխայի մոտ կարելի է սկսել ազդ ակտիվ աշխատանքը 3 տարեկանից սկսած, բայց սեռական դաստիարակությունը դա զրույց չի սեքսի եւ սեռական օրգանների մասին։ Նույն այն պարագայում, երբ որ դուք հո երեխաների նկատմամբ ձեռք ես բերում մեծ վստահություն, այդ թվում նաև որոշակի խնդիրների բարձրաձայնման առումով, այսինքն քո երեխան կարա 4 տարեկան գա մանկապարտեզից, ասի, որ դայակը փորձել է իրանացել ձեռք տալես, կամ ասենք 3-րդ դասարանը փորձել իր նկատմամբ ինչ-որ սեռական բնույթի գործողություններ իրականացնել, այդ վստահությունը, այդ սեռական գործողությունների դրական եւ բացական լինելը, հա, ինչ բան է դրական սեռական հույզեր, ինչ բան է բացական սեռական հույզեր։ Այդ ամեն ինչը սեռական դաստիարակության մասակազմում եւ եթե իրականում գոնե մի քանի սերունդ իրենք անցնել սեռական դաստիարակության դասընթացներ, իրանք ունենան համապատասխան գաղափար եւ իրանք երեխաներն արդեն կսկսեն ամենափոքր տարիքից կրթել եւ այդ հույզերին ուշադրություն կդարձնեն և ամեն ինչին կսկսեն ուշադրություն դարձնել, ոչ թե կասեն, ասենք, չգիտեմ, 3 տարեկան 3-րդ դասան երեխան մի բան ասում է, էլի ուշադրություն մի դարձրեք։ Էկելատուն ասում է, ինչ որ մեկ իմ դեմ կանգնած ձեռնաշարժությամբ փես բաղում, երևի իր աչքին է երևացել։ Չէ, շոու է անում, էկելա չգիտեմ ինչ է։ Բայց օրինակ այն դեպքերում, երբ որ դեմ են սեռական դաստիարակությանը ծնողները եւ ասում են մենք ինքներս կկրթենք մեր երեխային, շատ դեպքերում այդ ծնողները հին դաստիարակություն ստացած մարդիկ են, երեխաներ, ովքեր իրենց ծնողներից եւս ինչ որ չափով կամ ստացել են, կամ չեն ստացել սեռական դաստիարակությունը։ Այդ մարդիկ ո՞նց են դաստիարակելու իրենց երեխային եւ կրթելու։ Մենք ունենք 30 տարեկան կին կամ տղամարդ, ով չգիտի ձուն եւ ձվարանը չի տարբերում։ Տղամարդի գայս են, ասում են ձվարանը ցավում է։ Ասենք հիմա այդ տղամարդը իր երեխային ի՞նչ դաստիարակություն պետք է տա։ Կամ վահանաձև գեղձը ցավում է։ Հա, կինկա գալիս է, ասում է շականակագեղձի բորբոքում մոտս։ Հա, էլի թող լինի շականակագեղձի բորբոքում, ես էլ որպես բժիշկ։ Ես էլ որպես բժիշկ կբուժեմ, բայց ասենք այդ կինի ի՞նչ ինֆորմացիա պետք է փոխանցի իր երեխանին։ Սովետի ժամանակ լավ էր արտահայտությունը կարծես տարածվելա նաև սեռական հարաբերությունների, սեռական դաստիարակության, կրթվածության վրա շատ են մարդիկ, ովքեր ասում են, բա մեր ժամանակ սենց էր, ես ինչ դարձրեցիք, ամոթ աբուր կորցրել եք։ Ինչքան ժամանակ է պետք, որ դուրս գանք այդ
կարծրատիպերից եք։ Սովետի ժամանակ ասում են, որ սեքս չի եղել։ Այդ կետից սկսած արդեն դելին սեռական դաստիարակություն։ Չգիտեմ։ Այդ մասին պետք է մտածել։ Դե տեսեք, միշտ էլ մի բան կա, որ նոր սերունդը համաձայն չի լինում նախկին սերունդի հետ։ Ուղղակի սովետի ժամանակ ամբողջովին այլ հասարակարգ է եղել, նորմատիվները ամբողջովին այլ են եղել, Սովետ միությունը եղել է բավականին փակ միութենական կազմում, այսինքն այստեղ եղել են հստակ նորմատիվներ, չի եղել այլ երկրներից եկող ինֆորմացիոն արտահոսք։ Հետևաբար, ինչ է տվել պետական ծրագրի շրջանակում Սովետ Միությունը, մարդիկ էլ սովորել են։ Իսկ 21-րդ դարում, երբ որ կա ինտերնետային հասանելիություն, երբ որ կա շատ-շատ նյութեր կարդալու, այսպես ասած, հնարավորություններ, մարդիկ փորձում են զարգանալ։ Իհարկե կան նաև շատ մարդիկ, ովքեր որ ցանկացած անգլերեն հիմարություն կարդում են, մտածում են, եթե անգլերենն է, ուրեմն ճիշտ է, հարցերի չի, որովհետև այդ Yahoo բան, որ խոսում ենք շարլոտանություն, այդ ամենի չէ, դե բնականաբար անգլերեն տարբերակով է նյութեր կա, եւ նաև տարածված է, ասենք, նույն ԱՄՆ-ում եւ մնացած այլ երկրներում, բայց ամեն դեպքում այսօր այն մարդը, որ ցանկանում է անգամ ինքնակրթվել, ունի այդ հնարավորությունը։ Չենք կարող նաև չնկատել այն երիտասարդների ազատությունը բառի սկուն իմաստով, ովքեր ազատությունը մի քիչ շփոթել են այլասերվածության հետ, այսինքն այսօր համացանցում ամեն երկրորդը կա համացանցում, բայց ոչ միայն չեն կաշկանդվում խոսել իրենց սեռական կյանքի մասին, որը ըստիս ոչ թե պետք է ամոթով ինչ-որ ծածկադմփոց անել, բայց այնպես էլ չի, որ ինչ-որ մեկին հետաքրքրում է դիմացինի սեռական կյանքը, դա պետք է դրոշակ սարքել, ասել, օ, ինչ թույն է, ես ապրում սեռական կյանքով։ Բայց երիտասարդների մեծ մասը այսօր դա այդ մասին բարձրաձայն հայտարարում է ու բնականաբար շատ դեռահասներ, դիտելով տարբեր լայվեր, տեսնելով տարբեր մարդկանց վիդեոներ, կարելի է ասել, ոգևորվում են ու մտածում են, ինչու ոչ։ Կուզեմ նաև խոսենք այս մասին, որ սեռական դաստիարակությունը, կրթվածությունը եւ ազատությունը պետք չի շփոթել այլասերվածության հետ։ Միանշանակ, միանշանակ, ուղղակի ասել են տարբերակներ, որ ասում են լսել են մի բան, բայց չգիտեն ինչ կոնկրետ է գալ պարագայում, հա։ Երբեմն նաև սեռական դաստիարակությունը եւ սեռական ազատությունը շատ հաճախ շփոթում են այլասերման քարոզի հետ, ու դա բավականին լուրջ խնդիր է։ Մենք տեսնում ենք հենց TikTok սոցիալական հարթակում ամեն երկրորդ վիդեոն քֆուրներով, որովհետեւ այդ ամեն ինչը էլի եմ ասում, մեր հասարակությունը այնքան չի կրթվել, որ իր կյանքի միակ նպատակը դարձել է լայք հավաքելը։ Անդրոնիս, վերջում կուզեմ խոսենք նաև Gardasil պատվաստանյութի մասին, վստահ եմ սա շատ-շատ է քննարկվել, անգամ Arnews-ում աշխատելու տարիներից, այնտեղ մաքսիմում հաղորդումն էի պատրաստում եւ հենց Gardasil-ի թեմայով մենք հաղորդում արեցինք, որտեղ տարբեր մասին կար, չէ՞, անպայման։ Չէ, ձեր մասին չկա, տարբեր հասարակական կազմակերպություններ դեմ արտահայտվեցին, խնդիրը հետեւյալն էր, հաղորդման մեխային հարցը որն էր, որ ինչու է հասարակության մեջ ավելի շատ վատ կարծիք այդ պատվաստանյութի մասին, քան լավ կարծիք։ Եվ հաղորդումը դուրս գալուց հետո առողջապահության նախկին նախարար Արսեն Թորոսյանը ինձ գրեց, որ տենց լավ չի, սվարշիկներից էլ կարծիք հարցրեք։ Խնդիրն այն էր, որ այդ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները դեմ էին արտահայտվել, ասում էին նապաստակների վրա փորձարկում են, չգիտեմ, մարդկանց վրա են փորձարկում, մի խոսքով ընկալվեց ավելի շատ վատ, քան լավ։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչու է այնպես, որ հենց խոսում են պատվաստանյութից ու հատկապես Gardasil-ը, որը որ քարոզը հետևյալն էր, որ աղջիկները եւ կանայք պետք է պատվաստվեն, որպեսզի խուսափեն արգանդի, վզիկի, քաղցկեղից։ Ինչի՞ է մեզ մոտ դա միանգամից վատ ընկալում։ Տեսեք, Gardasil-ի հետ կապված ես տիրապետում եմ ողջ ինֆորմացիայով, քանի որ նաև աշխատել եմ Pfizer կազմակերպությունում որպես HPV վակցինայի էքսպերտ, այս թվում նաև ծրագրով եմ զբաղվել առողջապահության նախարարությունում եւ հետևի Հայաստանի բոլոր պոլիկլինիկաներում եւ հիվանդանոցներում կապված պատվաստանյութի հետ իրականացել եմ բազմաթիվ դասընթացներ։ Թերևս ամենաակտիվ մարդկանց եմ եղել, որ խոսել է Gardasil-ի մասին։ Պատվաստանյութը միանշանակ
Ոնց ասեմ, վերեմ տարական օրինակ։ Այնքան արդյունավետ է, որ Անգլիայում համատարած պատվաստումների արդյունքում արգանդի վզիկի քաղցկեղի տարածվածությունը նվազել է 90%-ով։ Դա կարող եք ցանկացած հարթակում BBC կլինի, Lancet կլինի, կարևոր արդեն իսկ հստակ կան տվյալները։ Հայաստանում հիմնական խնդիրը սկսվեց այն կետից, երբ որ տարիքը նշեցին 13-14 տարեկան եւ անմիջապես կապեցին սեռական կյանքի հետ, որովհետեւ մեր հայ ծնողները չեն ուզում այդ սեքս անունը 13-14 տարեկան երեխաների շրջանակում չեն ուզում լսեն։ Մեր երեխան սեռական կյանքով չի ապրելու, իրան ինչի է հիմա պետք այդ պատվաստումը, եւ բժիշկները չունեն համապատասխան ինֆորմացիա այդ ամենի հետ կապված, այս շիլաշփո դարձավ, դրան գումարվեց քաղաքական հատվածը, գիտեք, այդ փուլը ոնց որ հեղափոխական այդ քրքերի շրջանում է։ Դրան գումարվեց նաև Արսեն Թորոսյանի, եթե այդպես է ձեր երեխաների համար դա գաղիկներ գնել, եթե չէ։ Դրան գումարվեց նաև Արսեն Թորոսյանի այդ անիմաստ արտահայտությունը տվյալ պարագայում, ու всё, այդպես գնաց, այսինքն շատ-շատ բաներ գումարվեց մեկը մյուսին, ու սկսեցին օգտագործել ավելի նեգատիվ կոնտենտով, որովհետև Gardasil-ը այն եզակի վակցինաներից է, օրինակի տարբերություն COVID-ի վակցինայի, այն եզակի վակցինաներից է, որը 16 տարի մոտավորապես կլինիկական փորձակնությունն անցել, այդ թվում բոլոր փուլերով, չգիտեմ, հիմա չեմ կարող խոսամ այդ փուլերի մասին, դա ձեզ ոչինչ չի տա, բայց բոլոր փուլերով անցած 2006 թվականում աշխարի բոլոր հարուստ եւ կարեւոր երկրներում օգտագործած, Իտալիա, Ֆրանսիա, Իսպանիա, Անգլիա, Ամերիկա, հա բոլոր կարևոր երկրներում եթե ասած օգտագործած վակցինայա։ Ուղղակի եկավ նաև տվյալ պարագայում գավի օգնությամբ անվճար հիմունքով, այսինքն Հայաստանը առնում էր բավականին էժան տարբերակով, ու այդ էլ, հա, ասենք անվճար բանի միայն թակարդում։ Ինչ անվճարը լավը չի։ Բայց մինչև հոդա առաջին բանը չէր, որ Հայաստանին զեղչով կամ անվճար էր հասնում։ Տես բժիշկները չկարողացան նորմալ բացատրել։ Պոլիկլինիկայի բժիշկները չունեին համապատասխան ինֆորմացիա կապված Gardasil-ի հետ, այսինքն կան մարդիկ, ովքեր որ նաև խոսում են Gardasil-ի, բայց չունեն գաղափար։ Իսկ մնացած կողմը կրկին բավականին պատրաստված էր, այսինքն հանել էին բոլոր հնարավոր նյութերը աշխարհում նեգատիվ փորձի հետ կապված, այս ցանկացած պատվաստանյութի ցանկացած դեղի հետ մենք կարող ենք ունենալ նեգատիվ փորձ, ուղղակի գոյություն ունի այդ փորձի համեմատություն։ Շատ շնորհակալ եմ, օգտակար եւ լավ զրույցի համար, շնորհակալ եմ, որ ձեր երեկոն ինձ հետ անցկացրեք։ Ես եմ շատ շնորհակալ, Մայիս։ Իմ հյուրն էր բժիշկ սեքսոլոգ Անդրոնիս Ղարիբյանը։ Շնորհակալ։ Մեր հաղթանակը յուրաքանչյուր ոլորտում կրթված հասարակություն ունենալն է։ Մի ամաչեք լինել իրազեկ եւ կրթված։ Իտալացիները սիրում են ասել, որ սիրեկաններին գինու բաժակները եւ տարիքը չեն հաշվում, իսկ ես կավելացնեմ, զրույցներն ավելի անկեղծ են դառնում, հատկապես մեկ բաժակ գինուց հետո։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, որպեսզի մշտապես կապի մեջ լինենք։ Իսկ այսօրվա իմ հագուստի համար շնորհակալություն եմ հայտնում հայկական արտադրության Սիր Քոչար բրենդին, թրենդային եւ ոճային հագուստի համար։ Սիր Քոչար արտադրված է Հայաստանում։ Սա Wine Talks-ն էր, ես Մարինա Գրեգն եմ, կհանդիպենք։